Սիրելի բարեկամներ, խնդրում եմ լռություն պահպանել։ Բարի լույս։ 2026-31 թվականների ծրագիրը ավելի շատ կարելի է համարել կոնֆլիկտային ծրագիր, քան պետության համար հեռանկարային ծրագիր։ Ես մի քանի կետերի կուզենամ անդրադառնալ եւ գնահատական տալ սկզբունքայնությանը, ՔՊ-ական սկզբունքայնությանը։ Տեսեք, ծրագրի 7-րդ էջում նշվում է կոռուպցիայից զերծ պետության հաստատում։ Արդյոք կառավարությունը անկեղծ է իր այդ պնդման մեջ։ Ես սպասել եմ այսօրվան, որ Երևանի կոռուպցիոն հարցերը ուղիղ նայեմ Նիկոլ Փաշինյանին ու ուղղեմ իրեն ու գնահատականը պահանջեմ այդ կոռուպցիայի հետ կապված։ 20-ից 24 թվականը Երևան քաղաքը չի ունեցել գլխավոր հատակագիծ։ Պաշտոնական անփութության համար ոչ մեկ պատասխան չի տվել, մի մարդ։ Եղել է հետևանք, շատ ծանր հետևանքներ ա ունեցել։ Հետևանքները որոնք են եղել։ Դիմել են շատ-շատ մարդիկ, իմ գնահատված խմբակներ, ովքեր ուղիղ կապ են ունեցել քաղաքային իշխանության եւ դատական համակարգի հետ։ Դիմել են քաղաքապետարան, ասել են, այս հողը կտաք ինձ։ 2 ամիս չեն պատասխանել, մտել դատարան, հողերը մեջ-մեջ են արել։ Եթե արդարադատության նախարարը ստեղ լիներ, կհորդորեի ցուցակը հանել, դատալեքսից ներկայացնել վարչապետին։ Ավելի խայտառակ դեպքեր ա եղել։ Մուտք են արել դատարան, չեն ստորագրել տակը։ Դատարանն ասել է, ճշտեք, հետ տվեք։ Երկրորդ անգամ նորից չեն ստորագրել, մուտք են արել ու Երևանի հողերը մեջ-մեջ են արել։ Ուրիշ խայտառակություն ասեմ, գլխավոր հատակագծով պլանավորվում էր կամուրջ թե ճանապարհ, այդտեղ այսօր վերախոյանում շինություններ։ Գնացել եմ, կռիվն արել եմ, հրապարակայնորեն խոսել եմ, դատախազությունը զրո արձագանք։ Զրո։ Այդ Երևանի հողերը թալանելու համար ով պետք է պատասխան տա։ Մի հատ ուրիշ հարց ուզում եմ ձեզ տալ, պարոն Փաշինյան։ Զարուհի Մաթևոսյան, ձեր աշխատակազմի ղեկավարի տեղակալը, իր ամուսինը վաճառում է Երևան քաղաքին մանետնիկները, կոպեկը որ գցում են ավտոբուսների, շուրջ 140 հազար դրամով։ Իրական շուկայական արժեքը 40 հազար դրամ էլ չի։ Առնվազն 500 հատ վաճառել են։ Ձեր կոռուպցիայից զերծ պետության հաստատման շրջանակներում։ Հաջորդը որ կա, տրոլեյբուսները որ առել են, առաջի 15 հատը շուրջ 100 հազար դոլար պակաս են առել, թանկ են առել։ Դրա համար պատասխանատվություն զրո։ Ժոնգտոնգ ավտոբուսները, որոնք որ ձեռք եք բերում, ոչ քաշն ա բռնում, քաշը 9 տոննա է լինում, փոխանակ լինի 9 տոննա 300 գրամ, ձիաուժն է քիչ անում։ Բերում են կառավարության որոշմամբ, դզում փչում են, որ ոչ մեկ պատասխանատվություն չկրի։ Հաջորդը որ կա, այդ հիշում եք, որ հեծանիվ քշեցիք, պռոբկի մեջ ընկաք։ Մի հատ կառույց ստեղծեցին, Երևանի երթևեկության կառավարման չգիտեմ ինչ կառույց։ Տնօրենը Էդուարդ Այվազյանն է։ Պարզվում է, Էդուարդ Այվազյանը շատ ջերմ հարաբերություններ ունի Տիգրան Ավինյանի հետ։ Ասում են, իր двоюродный քրոջ ամուսինն է։ Դրանից առաջ էլ ինչ-ինչ ՍՊ-ի հիմնադիրն է, որը գովազդներ էին տվել, գովազդներին վահանակներ էին տվել Երևանին։ Այդ 1.8 միլիոն դրամ աշխատավարձ ստացող մարդը ինչ օգուտ ա տվել խցանումներին։ Զրո օգուտ։ Հաջորդը որ կա, ես խոսում եմ դղյակներից ու հատուկ ուզում եմ անդրադարձ կատարեմ, որ պետական չինովնիկն է անվտանգության աշխատանքներով հանդերձ ապրում Վահագնի թաղամասում դղյակում։ Կարող է պարզվում ԱԱՑ տնօրեն Սիմոնյան Անդրանիկն է։ Չէ, հարց եմ տալիս ես։ Իսկ Սիմոնյան Անդրանիկը առավոտ շուտ Ալֆային ուղարկելու երեք անչափահաս երեխաներով տուն, մի հատ Ալֆային ուղարկեն, տեսնեն Վահագնի թաղամասում որ այսօրվա գործող չինովնիկն է ապրում, ում անվտանգությունը առավոտ շուտ մի քանի օր գնացել կանգնել, տեսել եմ։ Ուղղակի գնահատում եմ իրավական, այդ իրավունք ունեմ գնամ նկարելու, հրապարակելու, թե չէ։ Այդ չի ձեր կոռուպցիայի դեմ պայքարը։ Հաջորդը, մի Վահագնի թաղամասից խոսեցի, ակնկալում եմ Սեյրան Օհանյանին հիշեք։ Մտեք հաջորդիվ։ Մյուսը, գրել եք Հայաստանի ազգային տիեզերական կարողությունների զարգացում։ Ակամայից հիշեցի երկու ֆանտաստիկ ձեր ծրագիր։ Էս նախորդ Արմսատ 1 արբանյակը, որը կառավարության ապրիլ 15 2022 թվականին կառավարության որոշմամբ հաստատել է 3.3 միլիարդ դրամ, ուղիղ հարց են մղել, ուղղել Մխիթար Հայրապետյանին, ասել են գործ է հարուցվել, ոչ մի պատասխան, մամուլ էլ պտտվում է, որ հերթական մսխումն է։ Ակամայից հիշեցի Անիֆը, ակամայից հիշեցի Անիֆը։ Սերգեյ Բագրատյանը ստեղից որ խոսում էր, ես ակնկալում էի խոսար քննչական կոմիտեն այնուամենայնիվ գործ է կարել ձեր վրա, թե այդ մեկ ու քանի միլիարդ դրամը վնաս եք տվել պետությանը։ Հաջորդը, խոստացել եք 6% տնտեսական աճ։ Ստեղ Եղոյանին, Աղաջանյանին ու Սիսակ Գաբրելյանին խորհուրդ կտամ ուշադիր լսեք Նիկոլ Փաշինյանի խոսքերը։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը բացատրում է, ոնց են անշարժ գույքի շուկայում 15,000 գործարք, ես գնահատել եմ 9,000-ը Ռուսաստանից եկած մարդիկ են, այդ բոլոր տվյալներով հանդերձ։ Գնահատել է պղնձի գնի ոնց է ազդում, որ չեք կարողանում հասկանալ արտաքին էֆեկտը ոնց է ազդում։ Հաջորդը 125,000 նոր աշխատատեղերը, կարծում եմ կասկածի տեղ պիտի դնեմ այս թվերը, որ հրապարակել եք։ Ու ասեմ ինչի համար, խոսում եք 300,000 աշխատատեղ ստեղծել, բայց աղքատությունը մեր մնացել է նույն մակարդակի վրա, 1%-ի տարբերություն։ Այնինչ խոսք եք տվել 50% կրճատում, չեք իրականացրել, դրա համար քաղաքական պատասխանատվություն չի եղել։ Խոսում եք 10 ջրամբարների կառուցման մեկնարկի մասին, 21-ին խոսք եք տվել 15-ը, Վեդին շուտվանից ա եղել, որ մի հատ Վեդի ունեք, իսկ խայտառակ վիճակը Կարսի ջրամբարի պատկերը, շուրջ 130 միլիոն դոլարի բյուջե ա եղել, ոչ մի աշխատանք չկա, վարկային միջոցներ, ով ա տերը, քաղաքացին մեր։ Հաջորդ կետը, որ ուզում եմ անդրադարձ կատարել, որ 8 տարի 8 միլիարդ դոլար պարտք եք վերցրել, Երևանում 15,000 երեխա հերթի մեջ սպասում է, որ մանկապարտեզ գնա։ 23 թվականից կռիվ եմ տվել, որ գնացեք հետ բերեք այդ մանկապարտեզները, կաշկանդված չեմ քննադատելու առնողին, ծախողին էլ, հետ չբերողին էլ։ Ոչ մի քայլ չի արել, ոչ մի քայլ։ 3 տարի կռիվ եմ տվել, իմ ձեռը գործիքակազմը չի եղել։ Հաջորդը, դա սուտ էր, հրապարակումը չեղավ։ Հաջորդը, ապօրինի գույքի հետ կապված, այո, ով թալանել է, պիտի բերի հետ դնի։ Ով թալանել է, պիտի հետ բերի դնի, ու ես կաշկանդված չեմ դա ասելու։ Շարունակություն ասեմ, երբևիցե ապօրինի գույքը չպիտի դառնա մահակ ընդդիմադիր կարծիք ունեցողի համար։ Երբևիցե։ Երբ որ բանակը քննադատում եք, որոշ մարդկանց դառը հիշողության մեջ հետք թողած Մելքոյան Գագիկի Նոյ թաղամասի դղյակը տեսել եք, որ ապրում է, Լեքսուզով էլ գնում գալիս է։ Եթե չգիտեք, կօգնեմ տանտեղը կտանեմ, ցույց կտամ։ Հիմա շարունակությունը, արտաքին մարտարա, խոսում եք Վրաստանի հետ ռազմավարական գործընկերության խորացման մասին, էդ ա հարաբերությունների խորացումը, որ այսօր մեր գազ ներմուծողները ստիպված ամեն մեկը 1000, ստիպված բարձր կխոսան, որ ձայնը լսվի, 1000 դոլար կամ 800 դոլար փող են տալիս, որ իրենց ապրանքը բերեն, կամ Չինաստանից եկող ֆուրերն են փող տալիս։ Գևորգ Պապյանն ասում է՝ գնացեք քննչական կոմիտե։ Քննչական կոմիտեն միայն քաղաքական գործեր է հարուցում, միայն եւ միայն, ուրիշ ոչ մի բան չի անում ինքը։ Հաջորդը որ կա, կառավարության ծրագրի մեջ նաև ակնկալում եմ, եթե ճիշտ կհամարեք, խոսեք արտաքին մարտահրավերներից, որոնց կառավարողը նաև մեր կառավարությունը չի, դուք չեք։ Օրինակ, Սևծովյան ճգնաժամը, որի արդյունքում լոգիստիկ պրոբլեմներ ա առաջացել ու հնարավոր է, եթե երկար շարունակվի, նավթի, բենզինի ներմուծման խնդիր առաջանա նույն պարենային մթերքների հետ, կամ Պարսկաստան Իրան հարաբերությունների սրումը, որը որ բերում է էներգետիկ այս ճգնաժամին, որը որ կա։ Ոնց եք դիմագրավելու այդ բոլորին։ Ես արձանագրում եմ, որ կառավարությունը չուներ տնտեսական հաշվարկ, թե տրիպի արդյունքում ինչքան փող ենք մենք դնելու, ինչքան ենք ծախսելու, ինչքան գումար ենք աշխատելու։ Բացակայում էր, ուղղակի բացակայում էր։ Դրա հակառակը տեսա կռիվ մեր ինքնության, մեր եկեղեցու դեմ։ Դրա փոխարեն ես տեսա արդարադատության կեղծ լոզունգները։ Թշնամությունը լավ տեղ չի տանում։ Եվ մի անգամ ասել եմ, եթե խոսում եք վենդետայից, վենդետան լավ բան չի։ Վենդետան սերունդներով է լինում։ Ու լինում են դեպքեր նույն Իտալիայի Կորսիկայում կամ Ֆրանսիայի Կորսիկայում կամ Սիցիլիայում, պարոն Հարության, ես ուղեցի եւ մատով կխնդրեմ սենց չանեք մյուս անգամ։ Ես թույլ չեմ տվել ձեր ելույթների ժամանակ ոչինչ։ Եվ այդ վենդետան սերունդե սերունդ կշարունակվի։ Իսկ մեր երկիրը խոսք եք տվել, ուղիղ դուք խոսք եք տվել, որ պիտի սիրո ու համերաշխություն լինի։ Եթե կա մեկը, ով